Ադրբեջանի խորհրդարանը հայտարարություն է ընդունել դատապարտելով Եվրա խորհրդարանի banamազևը Լաչինի միջանցքում եւ Ղարաբաղում ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Միллиเมժլիսի պատգամավորները եւ նախորդ խորհրդարանի banamազևը գնահատել են կողմնակալ եւ անարդար, որի հեղինակները ըստ նրանց անընդունակ են հերանալ երկակի ստանդարտների քաղաքականությունից։ Նախորդ իվրա խորթարանը բանաձև ընդունեց ադրբեջանին կոչանելով անհապաղ բացել Լաչինի ճանապարհը, ապահովել հիմնական ապրանքների եւ ծառայությունների ազատ տեղաշարժը։ Բանաձևը նաեւ դատապարտեց ռուս խաղապահների անգործությունը առաջարկելով նրանց փոխարինել ԵԱՀԿ միջազգային խաղապահներով։ Ադրբեջանցի պատգամավորները հայաստանին են մեղադրել 2020-ի նոեմբերի 9-ի ԵԱՀԿ-ում հայտարարության դրույթները չկատարելու մեջ։ Պանդելով, որ Ղարաբաղից բոլոր զորքերը դուրս չեն բերվել, Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի կապող անվտանգ ճանապարհային ուղի ապահովելու պարտավորությունը չի կատարվել, իսկ Հայաստանի իվորոս շրջանակներ եւ նրանց աջտանող ուժեր շարունակում են ապրել տարածաշրջանը աղետալի հորձանուտի մեջ ներքաշելու երազանքը անդրելmasına Գլխավոր վարչապետի պատգամավորները իրենց երկարաշունչ հայտարարության ավարտին Եվրախորհրդարանի ղեկավարությանը կոչ են անում կանգնել ապակառուցողական կողմնակալ և կոռումպացված ուժերին աջակցել տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու ջանքերին օբյեկտիվ փաստաթղթեր ընդունելով որոնք կարտաթոլեն հարավային Կովկասում ձևավորված նոր իրողությունները Միշտ որ Եվրոխորհրդարանի բանազեւը պարտադիր կատարման ուժ չունեն, դրանք խորհրդատվական բնույթ են կրում, բայց եվրոպական մարմիններում եղանակ են ձևավորում, կարող են ընկնել որոշումների հիմքում։ Եվրոխորհրդարանի բանազեւից բացի հայտարարությամբ հանդես էր եկել նաև Եվրոպայի խորհրդի նախարարական կոմիտեի նախագահ Իսլանդիայի արտգործնախարար Թեոռդիս Գիլֆադոթիրը նամ մտահոգություն էր հայտնել լաչինի միջանցի շրջափակման հետևանքով լեռնային Ղարաբաղի ժողովրդի հետս հտե ավելի զանգրածող հումանիտար իրավիճակով եւ կոչ էր արել անհապաղ վերականգնել միջանցքով տեղաշարժի ազատությունը իրավիճակի հետագա վտարացումից խուսափելու համար կողմերին հորդորելով մտահոգությունները կարկավորել երկխոսության միջոցով նրան իսկույն պատասխանել ադրբեջանի արտգործնախարարությունը եվրոպական խորհրդի նախարարական կոմիտեի ղեկավարին կոչ անելով անկողմնակալ լինել եւ զերծ մնալ գործողություններից եւ հայտարարություններից, որոնք կարող են խաթարել խաղաղությունը եւ կայունությունը տարածաշրջանում։ Ադրբեջանի տարածքում անօրինական տնտեսական եւ ռազմական գործողությունների դեմ բողոքի ակցիաները ադրբեջանի քաղաքացիների իրավունքն է եւ դրան պետք է հարգանքով վերաբերել, հայտարարել է Բաքուն, անհիմն համարելով լաչինի ճանապարհը փակ լինելու եւ հումանիտար աղետի ծնումները։ Ադրբեջանի արտգործնախարար Ջայհուն Բայրամով այսօր անդրադառնալով դրսից հնչող կոչերին ասել է, թե Հայաստանը սխալ օրակարգ է ձևավորում ճանապարհը շրջափակելու մասին տպավորություն ստեղծելով։ Իսկ Ադրբեջանի դիրքորոշումը հստակ է եւ հետեւողական բողոքի մասնակիցները առաջին Նորվանից ասել են, թե այնտեղ ապրող շարքային քաղաքացիների համար հումանիտար աղետ ստեղծելու որևէ մտադրություն չունեն։